Մարտունի քաղաքը բավական նպատակային ու դիտավորյալ կերպով հրետակոծվել է ադրբեջանական հրետանու կողմից, գրադ կայանքի կողմից, և հենց քաղաքացիական օբյեկտներն են հրետակոծվել Մարտունի քաղաքի կենտրոնը, այսպես ասած, որը շատ-շատ հեռու է ռազմական օբյեկտներից։ Հետևաբար կարող ենք միանշանակ ասել, որ քաղաքացիական օբյեկտներին հարվածելու դիտավորություն է եղել։ Եվ ցավոք սրտի դրա հետևանքով 4 քաղաքացիական անձ զոհվել է և 11 քաղաքացիական անձ վիրավորվել է, որոնց շրջանում նաև, որոնց մեջ նաև լրագրողներ են եղել, ներառյալ 2 ֆրանսիացի լրագրողներ։ Լրագրողների վիճակը հիմա ինչպես է գնահատվում, դուք զրուցում եք։ Առողջապահության նախարարի ու բժշկի այդ զրույցի արդյունքում նշեցին, որ 1 ֆրանսիացի լրագրողին հիմա վիրահատում են, բավականին ծանր վիճակում է, տարբեր վնասվածքներով, ներառյալ ներքին օրգանները ու կրծքավանդակը, մյուս լրագրողը թեթև է, որոշակի բեկորային վնասվածքներ է ստացել, բայց լուրջ խնդիր չկա, այսպես ասեմ։